Թեև այս տարի չկար նախորդ տարվա պատրվակը, սակայն ԱՄՆ նախագահ Բարակ Օբաման կրկին չարտասանեց ցեղասպանություն բառը։ Իսկ դրա փոխարեն օգտագործված մեծ եղեռնը միայն բուն արտահայտությունից խուսափելու տարբերակ էր, ինչից խանդավառվել պետք չէ։ Կարծում է Հոյդաբյուրոյի հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանը։ Մեծ եղեռն օգտագործումը մեզ պետք չէ այնքան խանդավառի, որովհետև նույն ձևով իրենք տարկմանությունը կատարում են ինչպես որ ցանկանում են, բայց անգախ տարկմանությունից մենք էլ բարձր որ մեծ եղերն անշուշտ օգտագործում ենք, բայց ոչ խուսափելու համար ցեղասպանություն բար օգտագործելուց, երբ որ մեկը մեծ եղերը փորձում է խուսափելու որպես միջոց օգտագործել ցեղասպանություն բար օգտագործելուց, դա նվազագույնը անազնիվ է։ Կիրո Մանոյանը մտահոգություն է հայտնում նաև հայ-թուրքական հարաբերությունների վավերացումը կասեցնելու վերաբերյալ նախագահի որոշման առիթով։ Իրավիճակը վտանգավոր է այնքանով, որ Հայաստանը Թուրքիայի վրա ճնշումի հնարավորությունը ձեռքից բաց է թողնում։ Եթե մինչ այդ քարխելամիջ ժամկետի հարց հիմա ընդամենը խոսվում է առանց նախապայմանների, բայց անժամկետ պաստորեն։ Վահանգաս Թուրքիան կարող է ինչ-ինչ պատճառներով որոշել վավերացնել, իսկ Թուրքիան հասկանում է, որ սրանցից լավ արձանագրություններ երբևիցե չի ստանա, այլևս եթե նույնիսկ հենց այս իշխանությունների, Հայաստանի իշխանությունների հետ նորից բանակցի զրոյից, այս նույն արձանագրությունը չի ստանա, բայց ներկա վիճակով, եթե հանգարց գործընթացը այսպես ասած դեղից շարժվի, զրոյից ինչու պիտի սկսեն, ստորագրված արձանագրություններ ունեն, և այդ ստորագրված արձանագրություններն է, որ էլի մեջտեղ պիտի գան։ Իսկ որ արձանագրությունները Թուրքիայի համար շահավետ են, իշխանություններն ըստ Կիրո Մանոյանի սկզբում չէին հասկանում։ Հիմա գիտակցում են մասամբ։ Նրա համոզմամբ հանրապետության նախագահը արձանագրությունները հետ չկանչեց արտաքին ճնշման ազդեցությամբ։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր։